14 նույնականացված փոխանը այս պահին 15-ի տվյալներն են նույնականացված զոհերի մասնային խոսքը, դա ամհետորած քաղաքացիներից մեկն է։ Այո, այո։ Խնդրեմ դուք ներկայացեք ինչ քանդերացիք։ Շատ լավ, վերջի նորությունները հետևյալն են։ Մենք ունենք 16 մահացած քաղաքացի, որից նույնականացումը արդեն ունենք 15 քաղաքացի եւ ամհետորածների տիպը դարձել է 3-ը։ Ինչ աշխատանքներ են այս պահին իրականացվում հովացման որոնողական կարարական 3 օրից ավել է ինչ իրականացվում է որոնողափրկարարական, ինչպես նաև հրդեհաշիջման աշխատանքներ, այս պահին իրականացվում է հովացման աշխատանքներ, քանի որ կրակը մարվել է, ուղղակի պարբերաբար հովացում ենք անում, որպեսզի կրակ չառաջանա, որոնողափրկարարական աշխատանքներ են այս պահին ինտենսիվ իրականացվում, ներգրաված են հրշեջ փրկարարական ներջոկատները, ինչպես նաև կարմիր խաչի ներկայացուցիչները եւ ոմանք։ Քանոսեն, մոտավորապես պատկերացում կա, թե որքան ժամանակից հնարավոր կլինի մոտենալ արդեն բուն պայթյունի վայրին, այսպես ասած էպիկենտրոնին, քանի որ իրավապահներն են նշում են, որ այս պահին ըստ էության քննություն չեն կարողանում իրականացնել, քանի որ պայթյունի վայրին արդեն 3 օրից ավել է, ինչ իրականացվում են որոնողափրկարարական, ինչպես նաև տարածքի մաքրման աշխատանքները, ես հստակ չեմ կարող ասել, թե երբ կհասնեն ձեր նշված վայրին, բայց ոչ մի վայրկյան աշխատանքները չեն դադարում, այսօր գիշերը եւ անընդհատ աշխատանքները իրականացնելու են, որպեսզի ամբողջությամբ թե կարողանանք ենթադրյալ քաղաքացիներին, ովքեր անհետորած են ու գտնվում են փլատակների տակ, նախ առաջինը իրենց դուրս բերենք, հետո քանի որ կա շենքի փլուզման վտանգ, շենքը կարծում եմ կապամոնտաժվի, ընթացքում նաև տարածքի մաքրման աշխատանքներ իրականացնենք, որպեսզի մեր գործընկերները ուժային կառույցների կարողանան իրենց գործողությունները իրականացնել։ Պարոն Կոստանյան, ստացվում է 3 անհետորած քաղաքացիներին գտնելուց հետո որոնողափրկարարական աշխատանքները դադարեցվում են։ Ոչ, դեռ կշարունակվեն։ Երբ որ 3-ին գտնենք որոշակի ժամանակահատված, կարծում եմ կշարունակվեն, որովհետև գուցե լինի մարդ, ով փլատակների տակ է, իր մասին ինֆորմացիա չկա, մենք չենք ստացել, գուցե նաև նման պատկեր ունենք։ Ամեն դեպքում այդ ինտենսիվ աշխատանքների ընթացքում որոնողափրկարարական աշխատանքները շարունակվելու են, տարածքի մաքրման հետ մեկտեղ զուգահեռ։ Իսկ փրկարարների թիվը այս ընթացքում նվազել է, թե նույն։ Չէ, ինտենսիվությունը պահպանվում է։ Փոխնախարար Համբարյանը մեսեջում նշում էր, որ փրկարարների շարքերում կամավորներ չկան, բայց մենք ականատես ենք լինում այսօր ամբողջ օր այստեղից աշխատում ենք, որ կամավորներ գալիս եւ անցնում են, օգնում են, ստացվում է, այսինքն կամավորներն են այս պահին աշխատում փրկարարների հետ համատեղ։ Գուցե խոսքը գնում է ՈՄԱ-ի կողմից կամավորների, ովքեր գալիս են եւ միանում են նրանց, կարծում եմ տեղեկատվությունը այդ մասով է։ Պարոն Կոստանյան, եւ 3 հաղորդվում էր, որ օրինակ փրկարարներից կան մարդիկ, որոնք ծխահարվել են, դրանից հետո այլևս նման տեղեկություն չկար, հիմա ծխահարված փրկարարներ այլևս չկան, կամ վնասվածքներ ստացած։ Ծխահարված եւ վնասվածք ստացած փրկարարներ մենք ունեցել ենք միայն առաջի օրը, կապված հրդեհի ծավալների հետ, բոլոր փրկարարները ստացել են բուժօգնություն եւ վերադարձել են շարքեր։ Պարոն Կոստանյան, այսօր նաև ռումբերի մասին ահազանգեր եղած Բարնոցու մետրոյի կայարաններում, այդ ահազանգերը այն է հիմնականում ստանում է ինչպես գրավոր եղանակով զանգի միջոցով, եկել նշվում է, որ օտարերկրացիներն են մեծ մասը, ինչ տվյալներ կան այս առումով։ Տվյալները հետևյալն են, մեծամասամբ տեղեկատվությունը փոխանցվում է էլեկտրոնային նամակների միջոցով, վերջին շրջանում հիմնականում ուղարկում են քաղաքապետարանի էլեկտրոնային փաստային, այսօրվա նամակը փոխանցվել է այն քարտուղարությանը, այս անգամ մեզ է ուղված եղել։ Մեկ դեպք ոստիկանությունը բացահայտել էր այս վերջին շրջանում Գյումրիում ահազանգի հետ կապված, չպատասխանեցիք հարցի մյուս հատվածին, օտարերկրացիներ են հիմնականում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Էլեկտրոնային տարբերակով են ուղարկել եւ ես չունեմ տեղեկատվություն, թե դա որ երկրից է արվել ու օտարերկրացիներ են, թե այլ, այդ առումով ես տեղեկատվություն չունեմ։